Բարև ձեզ, հարգելի անկախ TV լսարան, ովքեր տեղեկացված չեն, ասեմ, որ հրապարակվել է ազգային ժողովրդավարական բևեռի հռչակագիրը եւ այդ հռչակագրի հետ կապված թեմաների շուրջ այսօր զրուցելու ենք արտակարգ Երևիազոր դեսպան պարոն Արա Պապյանի եւ Սասնա Ծռեր համահայկական կուսակցության անդամ ղեկավար Արարժան Ավետիսյանի հետ։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ։ Առաջին հարցը ցանկանայի ուղղել ձեզ։ Այս հռչակագիրը իհարկե յուրատեսակ բավականին այսպես հստակ քայլ է մեր ներքաղաքական բեմահարտակում եւ ես չեմ կասկածում, որ այդ թվում նաեւ մի շարք միջազգային ատյաններ, ովքեր ուշով հետևում են Հայաստանում տեղի ունեցող զարգացումներին, նույնպես ուշադրություն կդարձնեն։ Դուք ինչպես եք կարծում, ինչպիսին կլինի նրանց արձագանքը, ինչպիսի կանխատեսումներ կարող են ունենալ այդ հռչակագրի վերաբերյալ։ Քանի որ իմ անցած ուղին մի փոքր իշտակեցիք, ասեմ ինչպիսին կլինի ցանկացած դեսպանության գործունեությունը։ Դեսպանատան գործունեության մեջ մտնում է մշտապես քաղաքական դաշտի, դա քաղաքական պատասխանատու եւ դեսպանի պարտականությունն է, ուսումնասիրությունը, համապատասխան վերլուծումները եւ եզրակացությունների փոխանցումը կենտրոն, որոնք էլ արդեն մի շարք այլ աղբյուրներից ստացած տեղեկությունների վրա անում են եզրակացություն։ Կարծում եմ անպայմանորեն դեսպանատները կզեկուցեն իրենց կենտրոններին, իրենց արտգործնախարարություններին, որ Հայաստանում ընթանում է գործընթաց ազգային ուժերի կամ ազգային ժողովրդավարական ուժերի ձևավորման, որոնք հանդես են եկել հերթական մի փաստաթղթով, հռչակագրով, որով մի քայլ առաջ ավելի են հստակեցրել իրենց նպատակները, ծրագրերը, մենք թերևս դրան ավելի մանրամասն կանդրադառնանք, եւ կանեն, կարծում եմ, իրենց եզրակացությունները, ես որ լինեի ինչ որ երկրի դեսպան Հայաստանում, վստահաբար ուշով կհետևեի, որովհետև կհասկանայի, որ Հայաստանում նման գաղափարախոսությունը ունի խորը, ես կասեի առնվազն մի 200 տարվա արմատներ, երբ որ հայ ժողովուրդը ազգի վերածվելու ճանապարհին էր եւ տարբեր փուլեր եկավ, հետեւաբար ազգային գաղափարախոսությունը ունի մեծ պոտենցիալ ավելի հասարակական դաշտում գործում եւ գործնական տեղ գրավելու համար։ Այնպես որ կարծում եմ, որ ցանկացած փաստաթուղթ գրավոր խոսք, որը իհարկե վերջնական չի, որը վերջինը չի, բնականաբար դեռ տարբեր փոփոխություններ կլինեն, սա մենք կրկնում ենք գործընթաց է, նոր մարդիկ են միանում եւ կմիանան, քննարկումներ կլինեն, համապատասխան իրավիճակային եւս հայտարարություններ կլինեն, բայց այնուհանդերձ ես կարծում եմ, որ սա կմնա մշտական ուշադրության ներքո տարբեր կառույցների, կազմակերպությունների եւ երկրների։ Հարցը սուլում եմ պարոն Վարժան Ավետիսյանին, դուք ինչպես կգնահատեք, ավելի ճիշտ ինչպես կկապեք արձագանքներ, որոնք կհնչեն մեր հասարակության լայն շերտերից։ Եվ ես կարող եմ տեղեկացնել, որ այսօրվա իմ մեկնաբանություններից հետո, որոնք ես միշտ շաբաթ օրերը ուրեմն հնչեցնում եմ Buzz TV եթերում, մեկնաբանությունները բավականին այսպես հուսադրող էին, ես չէի սպասում ճիշտն ասած, շատ մարդիկ, տասնյակ մարդիկ ուղղակի արձագանքել են, ասելով, որ վերջապես մի քաղաքական, որը իհարկե մեծ դերակատարություն կունենա մեզանում տեղի ունեցող իրադարձություններում։ Դուք ինչպես եք կարծում, ինչպիսին են հեռանկարները։ Ես նկատի ունեմ ժողովրդի կողմից ընկալվող այդ տրամադրությունները եւ հնարավոր հեռանկարներ։ Երկու իհարկե գործոն կա, երկու գործոն կա, գործընթացի քաղաքական պատասխանատվությունը ստանձնողների արդյունավետությունը եւ իհարկե հասարակության ներառականությունը եւ պատրաստակամությունը մասնակցելու այս գործընթացին
Իսկ սպասելիքը, ակնկալիքը բավականին մեծ է, որովհետև մեր ժողովրդի մեջ, մեր ժողովրդի շրջանում ազգային ժողովրդավարական բևեռի նկատմամբ, որ պետք է ձևավորվի արդեն որպես որոշակի քաղաքական համախմբում եւ գործընթաց, բայց նաև այն որպես գաղափար իհարկե միշտ օդում կա եւ կան ուժեր, գործիչներ, որոնք այդ բևեռում են։ Հիմա մենք դա համախմբելու նախաձեռնություն ենք հանդես բերել եւ այդ ակնկալիքը բնականաբար պետք է բավարարվի, որովհետեւ տարիներ շարունակ այդ բևեռը մոբիլիզացված չի եղել, որպես բևեռ չի եղել ավելի ճիշտ, տեղը բաց է եղել եւ շատ է հասունացել այն համախմբելու անհրաժեշտությունը, որովհետև ի վերջո ես երեք ուշադիր լսում էի պարոն Պապյանի հարցազրույցը, ի վերջո մեր նպատակը, ինչպես ասեց պարոն Պապյանը, ազգային պետության ստեղծումն է։ Եթե Հայաստանը պիտի չլինի ազգային պետություն, այլ ուղղակի մի անբովանդակ կազմակերպվածք, որն ընդամենը ապահովում է ինչ-ինչ կարիքներ եւ դրանց ուղղված ինչ-ինչ գործառույթներ է կատարում, ապա Հայաստանի Հանրապետության որպես պետության գոյությունը առնվազն թեական է դառնում։ Ուստի շատ կարևոր է ազգային պետության կայացումը եւ անշուշտ այս բևեռի հիմնական նպատակն է դա, ընդ որում ինքնիշխան եւ իր ինքնիշխանությունը պաշտպանող կենսունակ ազգային պետություն, ոչ պարզապես տիտղով, այլ ռեալ կարողությամբ եւ բովանդակությամբ ազգային պետություն։ Իսկ ինչ հաջողություն կունենա նախաձեռնությունը, բնականաբար կրկնում եմ, կապված է եւ նախաձեռնած պատասխանատուներից քաղաքական գործընթացը եւ իհարկե մեր հասարակության այն շերտերից ու նրանց մասնակցությունից ինչ տեղի կունենա։ Հուսով ենք ավելի ճիշտ շատ լավատես ենք, համոզված ենք, որ առաջ կգնանք, բայց ամեն ինչ հերթով։ Շարունակելով մեր զրույցը, հարգելի իմ զրուցակիցներ, ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ տպավորությամբ այսօր տեղի ունեցած պարոն վարչապետի հարցազրույցին, որովհետև հարցազրույցը բավականին երկարաշունչ էր, եթե դուք նկատել եք, այնտեղ մի քանի տասնյակ հարցեր հնչեցին եւ նույնքան պատասխաններ։ Եվ դատելով վարչապետի տրամադրությունից եւ որոշ հարցերին պատասխանելիս բավականին այսպես երևացող դժվարանալուց ես եզրակացություն եմ անում, որ եթե նախկինում մինչ օրս վարչապետը ինչպես վկայում էր իր հետ նաև հանդիպումը Սասնա-Ծռերի հետ անցյալ տարվա աշնանը դեռ շարունակում էր ուշադրություն չդարձնել կամ գուցե ավելի ճիշտ կլինի ասել ականջալուր չլինել այն խորհուրդներին, այն առաջարկություններին, որոնք արվում էին, ապա ես կարծում եմ, որ այսուհետ հաշվի առնելով ճգնաժամի խորացման հանգամանքները, ինչպես նաև սպասվելիք այս կորոնավիրուսի հետ կապված նոր ալիքի ճնշումները, ինձ թվում է, որ արդեն նա պետք է որ ավելի սթափ եւ ավելի բարձր լրջությամբ ականջալուր լինի եւ լսի այն, ինչ առաջարկում ենք մենք, ես նկատի ունեմ բևեռը։ Դուք համաձայն եք ինձ հետ, պարոն Պապյան։ Ցավոք ես ձեր չափ լավատես չեմ, որովհետև դրա համար պիտի որոշ ինչ-որ նախանշաններ լինեն նաև նրա թիմի ներսում, նրա այն մարդկանց ում հետ ինքը, այսպես ասած, իրականացնում է այսօրվա կառավարումը։ Ես նկատում եմ, որ փորձ է արվում պարզապես գտնել պատրվակներ, այսինքն այն ինչ որ չի արվել դրա համար պատրվակներ, անգամ պատճառներ չեմ ասում, պատրվակներ եւ կարծում եմ այդ քաղաքականությունը շարունակվելու է։ Մի շատ վատ բացական միտում է հիմա նկատվում, որ տարբեր հարցերում
տուժ, տուգանքներ, պատժամիջոցներ, այդ գործընթացը շատանում է։ Լսում ես ամեն ինչի վրա օրենքի փոփոխություն կամ նոր օրենք, սրա համար այսքան տուժ, նրանք այնքան տուժ, այսինքն ընդհանուր փիլիսոփայությունը չի փոխվել։ Բայց կարծում եմ գոնե ինձ համար ամենամտահոգիչը այն է, այս 2 տարվա Նիկոլ Փաշինյանի իշխանավարությունից, իսկ 2 տարին բավականին երկար ժամանակահատված է։ Հիշենք, որ Հայաստանի առաջին հանրապետությունը ընդամենը 2.5 տարի է գոյատևել, որի մի զգալի մասն էլ պատերազմների մեջ, բայց մենք որ ուսումնասիրում ենք, տեսնում ենք ինչքան բան է արվել։ Այս 2 տարվա մեջ մենք տեսնում ենք, որ եղել է ընթացիկ կառավարում։ Հետևաբար ընթացիկ կառավարումը բերում է զուտ ընթացիկ արդյունքների։ Այս 100 նվաճումները, այսպես ասած, որ թվարկվում էր, էլի ընթացիկ հարցեր էր։ Ես վստահեցնում եմ ձեզ, ցանկացած այլ կառավարություն եւս նման արդյունքներ հանգիստ կարող էր ցույց տալ։ Իսկ իմ կարծիքով հեղափոխական կառավարություն այն պիտի լիներ, որ գոնե 2 տարվա ընթացքում ամենակարևոր ոլորտները, որոնք այսօր չեն գտնվում Հայաստանի իրավատիրության ներքո, գոնե դրանց հետ ստանալու, դրանց վրա մեր գերիշխանությունը վերահաստատելու քայլեր արվեր։ Դա չի արվել։ Մենք օրինակ չենք տեսնում որևէ քայլ արված էներգետիկ ոլորտում, չենք տեսնում որևէ քայլ արած գազամատակարարման ոլորտում, երկաթուղու ոլորտում, որևէ ոլորտում չկա։ Ինչ որ արված է, դա ընթացիկ քայլեր են։ Հիմա ասել, որ ես Պուտինի հետ այդ հարցը բարձրացրել եմ, խոսքը գազի օրինակ գնի մասին, այդ հարցը նախկիններն էլ էին բարձրացնում եւ որևէ արդյունք չկա, չի կարող լինի։ Բանակցողը շատ պարզ է։ Երբ որ մենք ուսանում ենք տարբեր հաստատություններում, այսինքն գոյություն ունի բանակցային մեթոդաբանություն։ Բանակցային մեթոդը շատ պարզ է։ Դու պիտի դիմացինիդ հասկացնել տաս, որ իր համար այս քո առաջարկը լավագույնն է։ Հակառակ պարագայում դու ունես այլ ընտրանք։ Այլ ցավոք սրտի մենք տեսնում ենք, այդ այլ ընտրանքը ոչ մի ձև չի ձևավորվել։ Մի կարճ պատմական ակնարկ անեմ, որովհետեւ պարզ լինի։ Տեսեք, մենք միշտ խոսում ենք 21 թվականի փետրվար մարտին Մոսկվայում այդ բանակցություններին եւ Մոսկվայի տխրահարճակ պայմանագիրը քեմալականների եւ բոլշևիկների միջեւ։ Բայց մոռանում ենք մի շատ կարևոր հանգամանք, որ քեմալականները մեկ ուրիշ պատվիրակություն ուղարկել էին Լոնդոն եւ այնտեղ բանակցում էր Անտանտի հետ։ Այսինքն իրենք ռուսներին հասկացնել տվեցին, որ եթե դուք մեր ուզածները այստեղ մեզ չտաք, մեր Լոնդոնի պատվիրակությունը այնտեղ նրանց հետ համաձայնություն կգա, այսինքն այլ ընտրանքով հասան իրենց ուզածին։ Եթե մենք ռուսների հետ բանակցում ենք տարբեր հարցերի շուրջ առանց այլ ընտրանքի, առանց այդ պահին օրինակի համար պատվիրակություն ունենալով Թեհրանում, որը կբանակցի ինչ-որ հարցերի շուրջ, կամ, չգիտեմ, Կանադայում, որը կբանակցի կանադական տեխնոլոգիաներով նոր ատոմակայանի կառուցումը Հայաստանում, ճապոնական ֆինանսավորման ինչ ժամանակին նման ծրագրեր եղել են, ինչի պիտի ռուսները զիջեն։ Հետո թանկա ծախում են, ասում են ճարել չունեք, պետք է առնեք։ Սա է հարցը, որ մենք 2 տարվա ընթացքում ցավոք սրտի ընթացիկ կառավարումից չկարողացանք անցնել ստրատեգիական կառավարման։ Մեր հռչակագրում նշվում է նաև գործիքակազմի մասին, երբ խոսք է գնում, նշվում է նաև իշխանության վրա ճնշում գործադրելու հանգամանքը։ Այդ հռչակագրով մենք համագործակցության ձեռք ենք մեկնում իշխանությանը։ Չէ՞ որ մենք պատրաստ ենք իհարկե համագործակցել իշխանության հետ, որովհետև մեր առաջարկությունները հենց անմիջապես դրա հետ կախված են, չէ՞ որ կազմավորել անցումային կառավարություն, հակաճգնաժամային ծրագիր իրականացնելու համար եւ այլն։ Ձեզ չի թվում, պարոն Ավետիսյան, որ այս անգամ այդ մեր կողմից մեկնած ձեռքը պետք է վերջապես սեղմվի, թե դուք կասկածներ ունեք։ Կասկածները կան եւ ցավոք սրտի հետզհետե ամրապնդվում են։ Այնուամենայնիվ ոչինչ բացառել պետք չէ քաղաքականության մեջ եւ հենց այդ տրամաբանությամբ էլ մեր մեխանիզմը մենք առաջարկում ենք ներկա իրավիճակի հաշվառմամբ, որ ներկա իրավիճակում մենք տեսնում ենք այդ ճանապարհը, ճնշում գործադրել իշխանության վրա, որպեսզի նա ձևավորի հակաճգնաժամային անցումային կառավարություն, որն էլ անցումային ծրագրով հակաճգնաժամային երկիրը դուրս կբերի այս վիճակից եւ այդ գործընթացը կավարտվի
անցումային ծրագրի իրականացումից հետո կավարտվի արտահերթ ընտրություններով եւ 1 ամյա ժամկետ ենք նշում այդ գործընթացի համար։ Անշուշտ նկատի ունենք այս համագործակցության որոշակի ռեսուրսը, հավանական ենք համարում, որ դա կարող է լինել, միևնույն ժամանակ հավանական ենք համարում, որ կարող է չլինել եւ ըստ այդմ էլ պատրաստ ենք ուրիշ մեթոդաբանություն եւ ուրիշ ճանապարհ ընտրելու։ Պարզապես կրկնում եմ, ինչպես պարոն Պապյանը իր առաջին խոսքում ասեց, այսօրվա մեր այդ փաստաթուղթը վերջինը չէ եւ միևնույն ժամանակ կենթանի ապրող փաստաթուղթ է եւ մենք ժամանակ առ ժամանակ կանդրադառնանք ըստ իրավիճակի փոփոխության կանդրադառնանք դրա։ Որևէ լուրջ հույս, հեռանկար այսօրվա իշխանության վարքը չի տալիս մեզ եւ ընդհանրապես զերծ են մնում ռազմավարական կառավարումից, այո, այդպես է, ու ընդհանրապես ռազմավարականությունից տրամաչափ չկա, հենց նաեւ դրա համար ենք ասում, որ մանավանդ ներկայիս իրավիճակում, երբ տասնամյակներով ձևավորված, խորացած ճգնաժամը արդեն համալրվում է համավարակի բերած նոր մարտահրավերներով եւ ըստ էության հինն ու նորը արդեն ահագնանում ու կուտակվում են միասին, առաջանում է միանգամայն այլ իրավիճակ եւ այստեղ պարզ անցումային կառավարումը բռնապետությունից ժողովրդավարության անցման այլևս բավարար չէ, պետք է նաեւ լինի հակաճգնաժամային բաղադրիչներ ներառող համալիր մի ամբողջություն, այդ ծրագիրը մասնավորապես պարենային, էներգետիկ, պաշտպանական եւ բնականաբար պետք է մենք նաեւ կարողանանք այո մեր ռազմավարական օբյեկտների եւ ենթակառուցվածքների նկատմամբ ազգային վերահսկողություն սահմանել։ Դրա մասին պարոն Պապյանը քիչ առաջ ասաց էներգետիկայի ոլորտում։ Եթե մենք դա չանենք, մենք կարող ենք շատ լուրջ, մինչև անգամ աղետի մակարդակի ցնցումների մեջ հայտնվել։ Այս ամենը շատ լուրջ է, բայց ցավոք սրտի գործող իշխանությունը անլուրջ է, բացարձակ անլուրջ։ Լրջության որևէ նշույլ դեռ չենք տեսնում, լուրջ արձագանքի, ռազմավարական մտածողության որևէ նշույլ դեռ չենք տեսնում, եւ բնականաբար, եթե այսպես շարունակվի, ապա մենք ստիպված կլինենք վերանայել մեթոդի եւ ճանապարհի վերաբերյալ մեր մոտեցումը, որ ներկայացվել է մեր հռչակագրի մեջ եւ ըստ այդմ որդեգրել ուրիշ մոտեցում, ուրիշ մեթոդաբանություն, որպեսզի մենք կարողանանք ի վերջո հասնել ազգային ինքնիշխան, կենսունակ ազգային ժողովրդավարական պետություն կառուցելու նպատակին։ Եվ այլընտրանքի մասին խոսեցինք, սա նաեւ այլընտրանք է, մենք այլընտրանք ենք առաջարկում մեր ժողովրդին, այլընտրանք եւ ներքաղաքական, գաղափարական արժեքային առումով եւ այլընտրանք պետության ձևի ու բովանդակության առումով, որովհետեւ մենք հիմա կիսապետություն ենք, մենք կիսագաղութ ենք եւ պետք է հաղթահարենք այս կախյալությունը ու կարողանանք վերջապես մեր ճակատագիրը մեր ձեռքը վերցնել։ Հակառակ պարագայում տեսնում ենք, արդեն մեր բնակչությունը կիսով չափ պակասել է վերջին 30 տարիների ընթացքում եւ թեպետ հիմա որոշ հանգամանքների բերումով նաեւ հարկադրված այդ արտահոսքը չկա, բայց դա ժամանակավոր է ու Աստված չանի, եթե այսպես շարունակվի, ապա մենք շատ ծանր եւ դեմոգրաֆիական եւ ամեն առումով շատ ծանր վիճակի առաջ ենք կանգնելու։ Ուստի պետք է մի կողմից փորձենք այդ տարբերակը, այսինքն ճնշում գործադրելու եւ թող ներվի ասել համագործակցության պարտադրելու, որովհետեւ բոլորիս ճակատագիրն է կախված դրանից, ազգի պետականության ճակատագիրն է կախված եւ իշխանությունը իրավունք չունի անպատասխանատու վարք ցուցաբերելու, ապա թե ոչ, արդեն ժողովուրդը պետք է մտածի իշխանության հարցը լուծելու մասին։ Ուրիշ տարբերակ չկա, կառավարությունն է ժողովրդի համար, ժողովուրդը չէ կառավարության համար, կառավարություններն են, որ պետք է
ըստ կյանքի կարիքի մատաղ լինեն ժողովրդին եւ նրա կենսական շահերին, այլ ոչ ընդհակառակը։ Ես կարծում եմ, որ մեր հասարակությանը պետք է ավելի մատչելի եւ ավելի մանրամասն ներկայացնել այն գործիքակազմը, որի օգտագործմամբ դուք ասում եք, ավելի ճիշտ մենք ասում ենք, ուրեմն իշխանության վրա ճնշում գործադրելու մասին։ Այսինքն ավելի մանրամասն եւ ավելի կոնկրետ կարող եք ասել, ինչով պետք է արտահայտվի այդ ճնշումը։ Ինչ նոր փաստաթղթեր պետք է հրապարակենք։ Նախ իհարկե գաղափարական ծրագրային համախմբում, հենց Բևերի ձևաչափով գաղափարական ծրագրային համախմբում, Բևերը ինչ է, Բևերը քաղաքական դաշտում ուժային եւ արժեզսկզբունքային համախմբում դիրքավորում է, եթե այսպես հնդածս փորձեմ ձևակերպել։ Եվ իհարկե պետք է լինեն նաև կոնկրետ քայլեր, որոնք կոնկրետ արդյունքներ են ստեղծում, հասարակական կարծիքի համախմբում ձևավորում, որը մեծ ուժ է, այդ նպատակով օգտագործելով ինչպես գաղափարական, տեղեկութային, այնպես էլ պայքարի ավելի կոնկրետ միջոցներ, այդ թվում փողոցային պայքարի միջոցներ։ Բոլոր տիպի օրենքով չարգելված միջոցները պետք է գործադրել ըստ անհրաժեշտության իհարկե եւ հասնել այդ արդյունքին, այսինքն ճնշում գործադրել, որպեսզի իշխանությունը ուշքի գա եւ ստանձնի համազգային ռեսուրսի համախմբմամբ այս ծրագիրը իրականացնելու պատասխանատվությունը։ Եթե այդ բեռը պետք է վերցվի, որևէ մեկը որևէ կերպով պետք է այդ բեռը վերցնի։ Սա կենսական պահանջ է։ Մենք ասում ենք, որ իշխանությունը վերցնի այդ բեռը։ Չի վերցնում, ուրեմն իշխանություն չէ, պետք է լինի ուրիշ իշխանություն, որը կվերցնի այդ բեռը։ Դա կյանքի օրենք է։ Ոչ մեզանով է, ոչ իրենցով է, ոչ մեկ ուրիշով է։ Պարոն Պապյան, իսկ դուք ինչպես եք կարծում այն խմորումները, որոնց ձևաչափը կփոխվի անպայման եւ գուցե կլայնացվի Բևերի ստեղծման պահից, այդ խմորումները կարող են ազդեցություն ունենալ միջազգային ատյանների կարծիքների վրա։ Ես նկատի ունեմ, գիտեք ինչ, դուք իհարկե շատ լավ հիշում եք, որ մեր քննարկումների ընթացքում մենք բազմիցս նշել ենք այն փաստը, որ իշխանության այսօրվա դիրքորոշումը առաջին հերթին արտաքին ուրեմն քաղաքականության ասպարեզում կասկածներ են առաջացնում ոչ միայն Ռուսաստանի կողմից, այլ նաև միջազգային կազմակերպությունների կողմից եւ մասնավորապես Եվրախորհրդի, Միացյալ Նահանգների։ Դուք ինչպես կգնահատեք դա։ Միջազգային իրավունքի մեջ կա 1933 թվականի Մոնտեվիդեո կոնվենցիա, որը տվել է պետության 4 չափորոշիչները։ Դա տարածք, բնակչություն, կառավարություն եւ արտաքին քաղաքականության իրականացման կարողություն։ Ուզում եմ շեշտել այս բառը կարողություն, ոչ թե ասենք իրավունք, ոչ թե սահմանադրության մեջ, այլ կարողություն, որտեղ դու կարող ես ունենալ սահմանադրական իրավունքը թղթի վրա, բայց կարողությունը չունենաս։ Այ եթե դու այդ կարողությունը չունես, քեզ չեն ընկալում որպես այդպիսի պետություն։ Հիմա տեսնենք արդյոք մեր պետությունը կարողանում է ինքը արտաքին քաղաքականությունը, որտեղ պետությունը կրկնում եմ առաջին հերթին արտաքին քաղաքականությունն է։ Այսինքն այսօր Միացյալ Նահանգների նահանգները, Կանադայի պրովինսները ինչով են տարբերվում պետությունից, ինչով է որ պետություն չեն, որովհետև իրենք ամեն ինչով անկախ են, կրթություն, տնտեսություն, չգիտեմ, ամեն ինչով, չունեն երկու բան, արտաքին քաղաքական գերատեսչություն քաղաքականության համար եւ պաշտպանական քաղաքականություն։ Ասենք պետությունը դրանով է տարբերվում, այսինքն արտաքին քաղաքականությունը կարևորագույնն է։ Հիմա որովհետեւ մեզ որպես ընկալեն անկախ պետություն, մենք պիտի ցույց տանք, որ մենք այդ անկախ արտաքին քաղաքականություն կարողանում ենք իրականացնել։ Հիմա նայենք այս վերջի ամսվա ընթացքում եղավ շատ կարճ հաղորդագրություն, որ Եվրոմիությունը իր խորհրդարանի միջոցով հարց է բարձրացրել արևելյան գործընկերության երկրների հետ նոր տիպի տնտեսական հարաբերություններ զարգացնելու։ Թվում է, չէ, որ դա մեզ համար կարևորագույն հնարավորություն է, դուռ է։
Թեև իրականության մեջ ինչպես պիտի դա լինի, մի քիչ բարդ է, որտեղ մենք եվրասիականի մաս ենք, բայց այնուհանդերձ ինչ որ դուռ է բացվում։ Կարծեմ վերջնաժամկետն էլ մայիս 30-ն է։ Իհարկե մենք չգիտենք մանրամասները, որտեղ այդ իշխանության պարտականությունն է։ Բայց ես զարմացած եմ այն անտարբերությունից, որ այդ հարցը այսպես քնացրեցին եւ մի կողմ դրեցին։ Եվ մենք չգիտենք։ Իսկ եթե ելի եմ գալիս իմ առաջին պատասխանը, եթե մենք այլընտրանք չենք ստեղծում տնտեսական գործունեության համար Եվրոմիության մեջ, որը աշխարհի ամենամեծ շուկաներից մեկն է, 520 միլիոն մարդ, յուրաքանչյուրը մինչև այս ճգնաժամը 37-38 հազար համախառն ներքին արտադրանք, Ռուսաստանում ասում էին այդ ԵԱՏՄ շուկան 170 միլիոն, 5-6 հազար դոլար էր յուրաքանչյուր շնչին համախառնելը, հսկայական տարբերություն է։ Այսինքն մենք էլի չենք դա իրականացնում։ Դուք հարց տվեցիք, ինչ այսքան ավելի գործնական քայլեր պիտի արվի այդ ճնշումը բանացնելու։ Նայեք, մենք ուղակի որպես մարդիկ, որպես բևեր համախմբում չենք կարող արտաքին քաղաքականության վրա ուղակի ազդել, բայց մենք կարող ենք անուղակի ազդեցություն ունենանք հենց ժողովրդի միջոցով, որտեղ մեր սահմանադրությունը ամրագրել է, որ ժողովրդից է բխում ցանկացած իշխանություն։ Եթե միջնադարում ասում էին իշխանությունը Աստծուց է, հիմա իշխանությունը ժողովրդից է։ Օրինակ, հենց այս մեր խոսակցությունից հետո ես մի խումբ երիտասարդների հետ պիտի հանդիպեմ եւ մենք միասնաբար քննարկելու ենք ստորագրահավաքի կազմակերպում Woodrow Wilson-ի արձան Երևանում տեղակայելու։ Առաջինը որպես մարդասեր եւ հայ ժողովրդին հսկայական աջակցություն ցուցաբերած անձ եւ նախագահ, երկրորդը իրավարար վճռի համար։ Եթե սա Էլի կրկնում ժողովրդի նախաձեռնության, որտեղ օրենքն է դա նախատեսում, դա արվի, սա որոշակի ուղերձ է մեր արևմտյան եւ ամերիկյան գործընկերներին, որ մենք պատրաստ ենք գոնե հանրային մակարդակներով ավելի սերտ համագործակցել, մենք պատրաստ ենք նայելու 100 տարի առաջվա տեղի ունեցած իրավիճակին եւ դա զարգացնելու, նաեւ ուղերձ է ռուսներին եւ մյուսներին, որ մի կարծեք, որ մենք այդքան ոնց որ ասած ելանելի վիճակի մեջ ենք, մենք էլ մեր ելքերը ունենք, այս ամբողջը նոր հնարավորություններ է տալու իշխանությանը, ցանկացած իշխանություն ինքն է ստեղծում այն դաշտը, որը իրան ճկունություն է տալիս, այ մերոնց անփորձությունը բերեց դրան, որ իրենք չկարողացան ձևավորել ընդհակառակը, իրենք դրեցին նեղ միջանցքի մեջ իրենց եւ այսօր պատասխաններն են կրում։ Էլի մի փոքր պատմական անդրադարձ էլի նույն ժամանակաշրջանին, երբ որ Մուստաֆա Քեմալը ուզում էր հարաբերություններ զարգացնել եւ խորացնել Ռուսաստանի հետ, ինքը ստեղծեց վերահսկվող կոմունիստական կուսակցություն իր ընկերների միջոցով եւ այդ խողովակով հարաբերություններ զարգացրեց։ Հետո երբ որ պետք եղավ, իսկական կոմունիստներին տարավ Սևծովը թափեց տրապիզոնից Ապիցենկոմ եւ ինքը կարգավորեց։ Ասածը սա, որ դու գործիքները դու պիտի ստեղծես։ Ես կոչ չեմ անում որևէ մեկին ինչ որ մի բաներ ստեղծել կամ ծովի մեջ թափել, բայց խնդիրը հետեւյալն է, դաշտը դու պիտի ձևավորես։ Մենք դա չենք տեսնում ցավոք սրտի մեզ մոտ։ Մենք տեսնում ենք, որ վարչապետը փոխանակ ստեղծի քաղաքական շանթարգելներ, ինքը սիրում է, այսինքն ամենավերևում կանգնել միայնակ չգիտեմ, շանթարգելի կամ բարդու նման եւ բոլոր կայծակները իր վրա են։ Իսկ դա ինչ ասենք, շատ անձամբ իր համար կարող է շատ վատ հետևանքներ ունենալ, նաեւ մեզ բոլորի համար, որտեղ մենք գոնե այս փուլում համագործակցության պատրաստ ենք։ Մենք գոնե հույսներս չենք կտրել, որ դա հնարավոր է դեռևս անել։ Թեև պիտի ասեմ, ոմանք քննադատում էին նաեւ այդ որ դուք ինչ է ուզում եք, որ վարչապետը ինքը ձևավորի նոր կառավարություն կամ նոր քաղաքական, ասենք, բա ուրիշ ինչ ձև եք պատկերացնում այս փուլում։ Եվ պարոն Ավետիսյանն էլ այդ բառը այս փուլում սա է։ Դեռևս այս վիճակն է, մենք այո պիտի փորձենք ամփոփելով ասեմ, ժողովրդային դիվանագիտության միջոցով ազդել արտաքին քաղաքականության վրա, ժողովրդական այլ շարժումների միջոցով ներքին քաղաքականության վրա եւ տեսնենք այս ընթացքը ոնց է զարգանում, համապատասխանաբար էլ քայլեր կձեռնարկենք օրենքով թույլատրվելի ամբողջ շրջանակ։ Անկասկած այդպես է, համաձայն եմ ձեզ հետ։ Պարոն Ավետիսյան, ես գիտեք ինչ եմ նկատում, այ պարոն Պապյանը բավականին հանգամանորեն խոսեց հիմնականում արտաքին ուրեմն
քաղաքականության ասպարեզի վերաբերյալ, բայց դրա հետ միասին ես կարծում եմ, որ մենք անընդհատ պետք է հիշեցնենք իշխանությանը, որ կան սկզբունքային հարցեր, որոնք անմիջական առնչություն ունեն մեր ազգային անվտանգության հետ, մեր պաշտպանության հետ, ռազմական հարցերի հետ, եւ մենք անընդհատ դա պետք է շեշտենք, չէ՞, վերջին հաշվով ինչպես որ կար երկաթգիծը սարսափելի վիճակում, այնպես էլ շարունակում են այս վերջերս համացանցում հայտնվեցին վիդեոներ, որոնք տեսնելիս ուղղակի ես չգիտեմ, ես սարսափահար եմ լինում, ինչ է կատարվում կայարաններում, կայաններում, ինչ վիճակում են մեր երկաթգծերը եւ այլն։ Բացի դրանից, ընդհանրապես դեռնափոխադրման, ուղևորափոխադրման հետ կապված խնդիրները, որոնք անընդհատ կախված են մեզ վրա Դամոկլեան սուրի նման, երբ մենք ընդամենը կարողանում ենք արտաքին աշխարհի հետ առնչվել միայն այսպես կոչված լարսի անցմիջոցով, որը տարվա հալալ կեսը փակ է լինում, մյուս կեսները երկար հերթեր են գոյանում, քանի որ լաստանավը չի գործում եւ այլն։ Այդ հարցերը ձեզ չի թվում, որ մենք պարբերաբար ամեն անգամ պետք է շեշտակի ներկայացնենք առաջին հերթին մեր հասարակությանը եւ որպեսզի հասարակությունը ուշադրություն դարձնի, որ իշխանությունը, այսօրվա գործող իշխանությունը, այս կամ այն հանգամանքների ճնշման ներքո չի կարողանում լուծում տալ այդ հարցերին, ոչ միայն լուծում տալ, ընդհանրապես սրացնել այդ հարցերը եւ այդ հարցերը դրել սեղանին մեր հայ-ռուսական հարաբերությունների շրջանակներում այդ հարցերին ուրեմն անընդհատ անդրադառնալ եւ ճնշել մեր գործընկերներին, քանի դեռ մենք Եվրազեսում ենք գտնվում, այդ կազմակերպության գործընկերներին ճնշել, որպեսզի մենք կարողանանք հասնել մեր նպատակներին, որտեղ հիմա էլ մանավանդ այդ կորոնավիրուսից հետո դժվար չէ պատկերացնել, թե ինչպիսի անկում է ունենալու մեր տնտեսությունը, ինչ սարսափելի վիճակում են գտնվելու մեր գյուղատնտեսությամբ զբաղվող հայրենակիցները։ Սա ինչպես պետք է լինի։ Միթե սա չպետք է լինի նաև մեր բևեռի այսպես գլխավոր խնդիրներից, որ մենք անընդհատ ուշադրություն դարձնենք, սևեռենք ուշադրությունը ոչ միայն իշխանության, առաջին հերթին հասարակության։ Պարոն Պապյանը խոսեց ստորագրահավաքի մասին, ոդրովիլսոնի արձանը դնելու համար։ Իսկ գուցե մենք այդ հարցերի շուրջ մտածենք ստորագրահավաքի ձևաչափով կամ ստորագրահավաքի որպես գործիք օգտագործելով այդ մեր ասած ճնշումը գործադրել իշխանության վրա։ Որպեսզի վերջին հաշվով լուծվեն այդ սկզբունքային հարցերը չեն լուծվում։ Ստորագրություն հավաքելը գործիքներից մեկն է, որ ըստ պատեհության պետք է օգտագործվի։ Եվ այո, համաձայն եմ ձեր տեսակետին, որ ավելի շատ պետք է աշխատենք մեր ժողովրդի հետ, մեր հասարակության հետ, որովհետև գործող իշխանությունը հասարակությունից է ստանում իր ազդակը եւ հասարակության տրամադրություններով, հասարակական կարծիքի ճնշմամբ է, որ կատարելու է որոշակի քայլեր։ Ցավոք սրտի մենք չունենք այն իշխանությունը, որ ինքնուրույն կերպով իր նախաձեռնությամբ մշակի պետության ինքնիշխանության վերականգնման, ընդհանրապես պետության կայացման, կենսունակ պետության ստեղծման, ռազմավարական ծրագիր եւ իր գործունեությամբ իրականացնի այն։ Մենք գործ ունենք պոպուլիստական մի իշխանության հետ, որ ընդհանրապես զուրկ է ռազմավարական տրամաչափից, չունի որևէ հարցի վերաբերյալ ռազմավարական մոտեցում եւ ներողություն արտահայտությանս համար գործում է յոլա գնալու ռեժիմը։ Եվ բնականաբար պետք է այդ մարտավարությունը որդեգրենք զուգահեռաբար այդպիսի մոտեցմամբ եփելով, մերձեցնելով հասարակական կարծիքը ազգային ժողովրդավարական բևեռում այդ ազգային պետության ստեղծման նպատակի եւ արժեքների սկզբունքների շուրջ
եւ այդպիսով ձևավորել ազգային սուբյեկտի սաղմը, որ պիտի տեսնի նաեւ օտարը լայն իմաստով եւ սկսի մեզ ընդունել, հարգել ու մեզ հետ հաշվի նստել։ Մենք հիմա այդ օբյեկտի վիճակում ենք եւ մեզ համարյա հաշվի չեն առնում, եթե հաշվի են առնում, ապա այն ներուժը մեր, որ իրականում շատ մեծ է, հայության ներուժը առհասարակ, ոչ միայն Հայաստանի Հանրապետության, եւ այդ ներուժն են հաշվի առնում, որ մենք ունենք կարողություն լինելու սուբյեկտ եւ գործընկեր։ Սա են հաշվի առնում ավելի շատ օտարները հիմա, նաև մեր առաջներթին մեր բարեկամները, քան մեզ այս պահին որպես սուբյեկտ, որովհետև մենք չենք որպես սուբյեկտ այսօր։ Ցավալի է, բայց այդպես է։ Եվ մենք պիտի, ինչպես մեր հռչակագրում նշել ենք, մենք պատկերացնում ենք հետևյալ կերպ. երկու նպատակը ազգային ինքնիշխան, ազգային ժողովրդավարական ինքնիշխան եւ կենսունակ պետության կայացման պայմաններ եւ նախադրյալներ ստեղծելու համար մեր հռչակագրի նպատակն է, մենք մի շարք խնդիրներ պիտի լուծենք, դրան կարող ենք երկու խմբի բաժանել, մեկը կենսակայունության ըստ էության ապահովումն է այս ճգնաժամային պայմաններում եւ դրա մեջ ներառյալ կամ կարող ենք առանձին դիտարկել ինքնիշխանության առնվազն նվազագույն մակարդակի ապահովումը, որովհետև մենք անընդհատ անկման ինքնիշխանության անկման ընթացքի մեջ ենք, ամփոփ խնդիրը ներառում է նաև Արցախի միասնական կառավարումը։ Մենք պարենային, հատկապես պարենային, ինչու՞ չէ նաև բոլոր առումներով ինքնիշխանության, պաշտպանության եւ այլ առումներով, բայց տվյալ դեպքում ուզում եմ պարենայինը շեշտել, պարենային անվտանգության հարցը պետք է լուծենք երկու առումներով ինքնաբավության եւ մեր բնականաբար ինքնաբավության նպատակով մեր ներքին ռեսուրսների արդյունավետ կառավարման եւ ազդագրված տարածքները երկրորդ Արարատյան դաշտ են մեզ համար։ Բացի ազդագրված տարածքներից մնացած հատվածում էլ հողը նորմալ չի մշակվում, առավել եւս ազդագրված տարածքները կարող են միասնական արդյունավետ կառավարման միջոցով վերածվել երկրորդ Արարատյան դաշտի եւ մենք ըստ էության շատ հանգիստ կարող ենք մեր պարենային անվտանգության խնդիրը լուծել։ Ահա այս խումբը հարցերի կենսակայունության ապահովման եւ ինքնիշխանության նվազագույն մակարդակի երաշխավորում, դե խոսքը մեկ տարվա մասին է, շատ մեծ երկար ժամանակահատվածի մասին չէ այս անցումային ծրագրի, մեկը սա է, մյուսը պետական կառավարման համակարգի զտումն է եւ վերբեռնումը։ Այնինչ մենք անվանում ենք անցումային արդարադատության process, գործընթաց, որը պետք է սկսվի իրավաքաղաքական գնահատականով անցյալի, դրա հիման վրա իրականացվող արդեն բուն անցումային արդարադատության, որը անպայման պետք է ներառի քրեական արդարադատության բաղադրիչը, անպայման ներառի լուստրացիան, քաղաքական, տնտեսական, գործակալական եւ դրա արդյունքներից մեկը պետք է լինի նախկին ռեժիմների մաս կազմած կուսակցությունների արգելումը եւ նրանց պարագլուխների հանրային գործունեության արգելումը։ Մենք մինչեւ այդ կեղտից չմաքրվենք ներողություն արտահայտությանս համար, մենք չենք կարող պետություն ստեղծել, ազգային ժողովրդավարական ինքնիշխան պետություն չենք կարողանա ստեղծել։ Եվ զուգահեռաբար, ոչ հաջորդիվ, այլ զուգահեռաբար պետք է այն նույն իրավաքաղաքական գնահատականի հաշվառմամբ մշակվի եւ ընդունվի այդ մեկամյա ժամանակահատվածում նոր սահմանադրություն, միանգամայն նոր սահմանադրություն, որը բնականաբար պետք է ներառի առաջին հանրապետության իրավահաջորդության մասին նախադրույթ, որպես մեկնակետ, որ մենք մեր պետականության շարունակությունն ու ժառանգորդն ենք, որպեսզի մենք ի վերջո որպես սուբյեկտ կարողանանք կայանալ։ Եվ իհարկե ստեղծվի այնպիսի զսպումներով եւ հակակշիռներով պետական կառավարման համակարգ, որը հնարավորություն կտա որպես գործիք ապահովել հայկական աշխարհի, Հայաստանի Հանրապետության շուրջ հայկական աշխարհի կազմակերպումը եւ արդյունավետ կառավարումը իշահ մեր ազգային նպատակների։ Այս երկու խնդիրը պետք է մենք լուծենք, իհարկե նորից հիշեցնեմ, որ արտահերթ ընտրություններով պետք է այս ամենը ավարտվի, որը պետք է իրականացվի
դրական օրենսգրքի եւ կուսակցությունների մասնօրենքի փոփոխությունների հիման վրա, խորը փոփոխությունների, մինչև որ հետագայում արդեն նոր սահմանադրության հիման վրա նոր այդ ոլորտները կարգավորող նոր օրենքներ կընդունվեն, արտահերթ ընտրությունները անցկացվեն եւ արդեն ձևավորված պետական կառավարման մարմինները անցնեն գործի։ Ահա այս երկու խնդիրը պետք է լուծվի։ Ուրեմն ամփոփելով ասեմ պետության կենսակայունության, ազգի կենսակայունության ապահովումը Արցախը ներառող արդյունավետ կառավարման միջոցով զուգահեռաբար ինքնիշխանության նվազագույն մակարդակի ապահովմամբ եւ երկրորդը պետական կառավարման համակարգի զտմամբ եւ վերբեռնմամբ։ Ահա այս խնդիրները լուծելով մենք մեր առջև դրած նպատակը այն է ազգային ժողովրդավարական ինքնիշխան կենսունակ պետության կայացման պայմաններ եւ նախադրյալներ կստեղծենք։ Ընդհանրապես պայմաններ եւ նախադրյալներ ենք մենք կարողանալու ստեղծել սրանով։ Հաճախ մեր ավելի արմատական տրամադրված հայրենակիցները ավելի մեծ պահանջներ են մեզ ներկայացնում, ճիշտ են անում, որ ներկայացնում են, մենք ողջունում ենք դա, բայց այնուամենայնիվ սա մի համախմբում է, որը այս առաջին քայլն է կատարելու։ Հաջորդիվ արդեն կլինի արդեն կայացող քաղաքական, իրապես ազգային քաղաքական դաշտի, որտեղ զտված մաքրված կլինի, իրապես կայացող ազգային քաղաքական դաշտի եւ նվազագույն ինքնիշխանության արդեն պայմաններում կլինեն առողջ գործընթացներ, որոնք կհանգեցնեն արդեն հետագա նախանշված եւ մեր բոլորի իղձը արտահայտող խնդիրների լուծումը, բայց այս պահին այս մեկ տարվա ծրագիրը ահա այսպիսի հեռանկար ունի։ Ես նկատի ունեմ ժողովրդական դիվանագիտությունը, քանի որ շատ ժամանակ խոսելով իշխանության թերությունների, բացողումների, սխալների մասին, մարդիկ մատնանշում են առաջին հերթին մեր դիվանագիտության հաշմանդամությունը, այսպես ասենք, հա։ Ես կարծում եմ մեր հասարակությանը եւ մասնավորապես մեր սփյուռքի հայրենակիցներին հետաքրքիր կլինի թե ինչպիսի ձևաչափում ենք մենք պլանավորում, բևեռը պլանավորում այդ ժողովրդական դիվանագիտության օգտագործմամբ ազդեցություն ներգործելը։ Դուք ինչպես եք կարծում, պարոն Պապյան։ Իհարկե դիվանագիտությունը դա առաջին հերթին պետության մենաշնորհն է, որտեղ դա գործիք է իրականացնելու արտաքին քաղաքականությունը։ Իսկ արտաքին քաղաքականության պատասխանատուն կառավարությունն է, մասնավորապես մեր դեպքում մեր սահմանության ներկայումս վարչապետը։ Բայց բացի այդ գործիքին, հիմա ավելի շատ պետություններ սկսել են մեկ այլ գործիք օգտագործել, որը պայմանական անվանենք ժողովրդական դիվանագիտություն, ինչու, որովհետև ակնհայտ է կան հարցեր, որոնք դու չես կարող որպես պետություն բարձրացնել։ Ես ինքս այս իմ modus vivendi կազմակերպությունը հիմնել եմ այն ժամանակ, երբ որ ես պետական պաշտոնյայի եւ արտգործնախարարության խոսնակ։ Ինչու, որտեղ ես հստակ եի հասկանում, որ կան հարցեր, պետությունը այդ ժամանակ չէր կարող բարձրացնել, մասնավորապես իրավարար վճռի հարցը եւ այլն եւ այլն։ Եվ ասեմ, որ ժողովրդական դիվանագիտություն կամ ժողովրդային դիվանագիտությունը ավելի շատ է օգտագործում, որտեղ իր հնարավորությունները այլ են, բայց ասել, որ դա լրիվ անկախ կամ առանձին է գործում պետական դիվանագիտությունից, այդպես չէ, շատ երկրներ աջակցում են։ Մենք այդ աջակցելը նախ չենք ստանում իր հերթին, շատ հաճախ նաև խանգարում են։ Հիմա մենք ինչ պիտի անենք, որպես, այսինքն ոչ պետական կառույց, համախումբ, մարդիկ եւ այլն, մենք կարծում եմ առաջինը դա պիտի լինի տարբեր գաղափարների, այդ թվում նաև արտաքին քաղաքական գաղափարների քննարկում, հասունացում եւ հասարակական կարծիքի միջոցով պետության ականջին հասցնելը։ Ցավոք սրտի մի քիչ խուլ է այդ ականջը, բայց այդ ձևով, տեսեք Միացյալ Նահանգները ոնց են աշխատում։ Ես լավ գիտեմ իրենց արտաքին քաղաքականության աշխատելու ձևը։ Իրենք ցանկացած գաղափար նախ փորձարկում են այսպես ասած think tank-ների միջոցով, այդ հետազոտական կենտրոնների միջոցով։ Այդտեղ այսպես գիտական, քաղաքական քննարկումներ ա գնում, գցում են հատուկ ձևով այսպես ասած արտահոսք են կազմակերպում, մամուլը տեսնեն ինչ արձագանք կա, ինչ մեկնաբանություն կա տարբեր երկրներից, այդ ամբողջը փորձարկելուց հետո նոր դնում են քաղաքականության մեջ։ Ինչպես աշխարհում ամեն ինչ է։
Այսինքն եթե մեքենաշինություն անակ ավտոմոբիլային դու պիտի փորձարկես նոր դա դնես մասսայական արտադրության բժշկության մեջ դերը պիտի փոր նույնն էլ արտաքին քաղաքականության մեջ է որտեղ շատ հաճախ թվացial բարենպաստ բաների մեջ այնպիսի խոչընդոտներ կա որ դու չես նկատում բայց գցում ես ոնց որ ասած հասարակության բերան թող մի հատ գզգզեն པարզնի հետեւաբար այս գաղափարների նորից եմ կրկնում գեներացնելը հասունացնել եւ իշխանությանը փոխանցել դա մեր գործը պիտի լինի որը անում ենք մենք բոլորս անում ենք ես էլ եմ արել բայց ցավոք սրտի նաեւ պիտի իշխանությունը պատրաստակամություն ունենա ականջալուր լինելու նաեւ քննարկելու տեսեք հասարակ հարց է որ դիվանագիտությունը ինչքան է կապված պետության անվտանգության հետ Նախիջևանի հարցը այսօր հերո չգնանք վերցնենք այս հիմա այս իրավիճակը Մայիսի 18-ից 22-ը նախատեսվում են հարձակողական զորավարժություններ Արցախի ռազմաճակատում, ինչպես նաև Նախիջևանում։ Այսինքն տեսականորեն շատ լուրջ վտանգ կա, որ կարող է երկրորդ ռազմաճակատ բացվի Նախիջևանի կողմից։ Եվ դրա մասին վաղուց ենք խոսել։ Հիմա որն է ամենամեծ խնդիրը մեզ համար Նախիջևանի ռազմաճակատում։ Դա Թուրքիայի ներգրավվածությունն է։ Ուրեմն մյուս հարցը, որ երկրներն են, որ կարող են, առայժմ ասում եմ կարող են, չեմ ասում, կկարողանան ապահովել Թուրքիայի չեզոքությունը, որը մեզ համար կարևոր է։ Դա Ռուսաստանն է, դա Իրանն է, Միացյալ Նահանգները, մասամբ Չինաստանը։ Հիմա Հայաստանի կողմից այդ լուրջ պատվիրակություններ պիտի գնացած լինեին այդտեղ եւ քննարկեին այդ բոլոր հարցերը, որ եթե տեղի ունենում Նախիջևանի կողմից հարձակում Հայաստանի տարածքի վրա ու մենք հետադարձում ենք ու անցնում ենք հակահարձակման ով ապահովելու է չեզոքությունը ապահովելու են թե չեն ապահովելու այսինքն կարևոր հարց է որտեղ դիվանագիտություն ասելով մարդիկ հասկանում են որ դա ինչ որ ընդունելությունների բան է շարք է Դիվանագիտությունը դա պաշտպանության առաջին գիծն է։ Ես միշտ եմ ասել, այն պահին, երբ բանակը մտնում է գործողության մեջ, նշանակում է դիվանագիտությունը ձախողել է։ Դիվանագիտությունը պիտի այդ խնդիրները կարողանա լուծի։ Ես այս մի օրինակը բերեցի, որ դիվանագիտության կարևորությունը լինի։ Հիմա Բնական է սրա մեջ էլ մեծ դերնի ժողովրդային դիվանագիտությունը։ Հատկապես օրինակ տեսեք Միացյալ Նահանգներում մենք ունենք կառույցներ։ Ես շատ եմ հետները շփվել, որոնք շատ լավ կապեր ունեն, բայց այդ նույն կառույցները մշտապես հարց են տալիս, որտեղ իրենք չեն կարող կողմնորոշվել։ Հայաստանի Հանրապետությունը որ հարցն է այսօր դիտարկում իր համար կարևորագույն եւ որի շուրջ եւ ամենակարևորը դու իրենց պիտի տաս, այսպես ասած նախանշաններ, ուղենիշային ինչ որ բան, որով իրենք կարողանան իրենց լոբինգ անեն եւ գաղափարները։ Այսպես պիտի աշխատի։ Ցավոք սրտի ես դա չեմ նկատում, իսկ պիտի ասեմ, որ գոնե այդ ոլորտում բավականին շատ բան եմ նկատում եւ բավականին լավ տեղեկացված եմ, որովհետեւ բնականաբար ունեմ նաեւ ներքին տեղեկատվություն։ Այս ամբողջը որ պիտի ալնի եւ սանից ենք, թե չէ, ցավոք սրտի մենք կարևորագույն այդ հարցերը նորից եմ կրկնում անվտանգության հարց Նախիջևանի հարցը կարևորագույն հարցն է Արցախին հավասար հարց է ել չեմ ասում որ ռազմական տեսանկյունից շատ ավելի վտանգավոր հարց է չկա ընդհանրապես բացակայում է այսինքն եւ քաղաքական դաշտում եւ հանրային դաշտում եւ պետությունը պիտի այդտեղ ունենա նաեւ իր առաջնային դերը եթե չի անում մենք ենք փորձում անել ինչքան աջող կյանքը ցույց կտա Պարոն Ավետիսյան, դուք որպես բանակում ծառայած փորձ ունեցող ինչ հավելում կունենաք պարոն Պապյանի ասածներին Ամեն ինչ պետք է սկսենք այնտեղից, որ մեր այսօրվա գործող իշխանությունը եւս նախկինների նման ըստ էության Կրեմլից կառավարվող գաղութային ադմինիստրացիա է Ուզում է ինքը այդպեսին լինել թե ոչ, այդ գործառույթներն է ստանձնել եւ դրանք է կատարում։ Փոքր դիմադրական փորձերը, որ մինչ օրս կատարվել են եւ հետզհետե մարում են, որովհետեւ առանց ազգային ռեսուրսի ներգրավման հնարավոր չէ ազատագրվել գաղութային տիրապետությունից, չեն տանելու լուծման։ Եվ այդ իմաստով եւս ինքնիշխանության իմաստով եւս ճգնաժամը խորանալու է Եթե չկա պետության հիմքը, այսինքն այն իրավաքաղաքական հայեցակարգը, ազգային իրավաքաղաքական հայեցակարգը, որը
կապահովի տվյալ պետական համակարգի կայացումը եւ կենսագործությունը գործակալներից եւ նաեւ այն ամբողջ այդ կրեատուրայից, որ լցված է ուղղակի մեր եւ քաղաքական դաշտում եւ քաղաքագիտական վերլուծական շերտերում, որոնք տասնամյակներ շարունակ ուղղակի թունավորել են մեր ժողովրդի գիտակցությունը եւ ամլացրել, ճզմել են կարկամել են մեր ժողովրդի կամքը։ Ահա այսպիսի համալիր համակարգային մոտեցման դեպքում է հնարավոր արդյունավետ պաշտպանություն կազմակերպել։ Իսկ եթե մենք այն խելքին մնանք, որ այսօրվա պաշտպանության եւ արտաքին գործերի նախարարները, որ նորանշանակ էին, հիշում եք 18 թվականի իշխանափոխությունից հետո Նախիջևանի հատվածում եկան դիրքերը նայեցին եւ եկան զեկուցեցին, որ մենք ինչ կարող ենք անել, չեզոք իրենց պետական տարածքում գտնվող չեզոք գոտու մեջ իրենք առաջ են եկել, մենք ոչինչ չենք կարող անել։ Բայց երբ արդեն, ինչպես ասում են, համը հանեց հակառակորդը, մերոնք ստիպված պատասխան տվեցին եւ հետագա առաջխաղացումը որոշ հատվածներում կասեցրեցին, ապա այն ժամանակ էլ կարող էինք կասեցնել։ Այդպես եւ նախորդների օրոք եւ ներկաների մենց մեկնարկի օրոք քայլեր չձեռնարկելով հնարավորություն տվեցինք, որ Նախիջևանի հատվածում հսկայական տարածություն զբաղեցնող բնագծերի վրա նրանք հակառակորդը մոտենա մեզ եւ կրակի տակ առնի մայրուղին, հարակից բնակավայրերը եւ Հայաստանը 2-3 տեղով, եթե չտա Աստված, մենք չկարողանանք դիմադրել, ապա ճեղքումներ կատարելու, իրարից անջատելու գործողություններ կարողանա իրականացնել։ Եթե մենք մեզ պահում ենք օբյեկտի կարգավիճակում, եթե մենք ապավինում ենք օտար պետության ռազմական ուժին, որ կգա եւ մեզ կպաշտպանի, եթե ռուսը չլինի, թուրքը մեզ կուտի, այդ հոգեբանությունը մեր միջից չենք հանում, իսեր Աստծո բոլորին դաշնակիցներ պետք են, ամենահզոր պետություններն անգամ դաշնակիցների կարիք ունեն։ Մենք չենք մերժում դաշնակցությունը, մեր շահերը կիսող որևէ պետության հետ, բայց առաջին հերթին պետք է հույսը մեր վրա դնենք։ Եթե որևէ ազգ ասում է, եթե ուրիշի պաշտպանությունը չլինի, մեկ ուրիշը մեզ կհոշոտի, ուրեմն նա պատրաստ չէ պետություն ունենալու եւ պատրաստ չէ ինքնուրույն արժանապատիվ եւ ազատ կյանքի։ Հնարավոր չէ կամ մեկը կամ մյուսը։ Իսկ մենք ունակ ենք եւ պատրաստ ենք եւ ուղղակի հրաշքներ կարող ենք գործել թե այս տարածաշրջանում, թե որպես գերմշակութային ազգ համամարտկային մասշտաբով։ Այնպես որ պետք է մաքրվի, կրկնում եմ, մաքրվի մեր պետական կառավարման համակարգը, մեր հանրային շերտը պետք է մաքրվի օտարի գործակալներից եւ կրեատուրայից եւ մենք կկարողանանք այդ ժամանակ արդեն այս տասնամյակների հարբեցողության խումհարությունից դուրս գալ եւ սթափ ուղեղով տեսնել իրական կյանքը եւ իրական քայլեր կատարել։ Հակառակ պարագայում մերկ ձևով ուղղակի պաշտպանության միայն ոլորտի մասին մտածելով չենք կարող առաջ գնալ։ Լավ է, որ ճաշացանկը բարելավում է, դիրքերում կենցաղային պայմանները բարելավում են եւ դա պետք չէ ներկայացնել որպես ռազմավարական ձեռքբերում, դրանք նվազագույն քայլեր են, որ պետք է վաղուց արված լինեին եւ հիմա էլ ոչ այն արդյունավետությամբ եւ ամբողջականությամբ են արվում, դա ձեռքբերում չէ, դա նվազագույն պարտականություն է, որ չանելու դեպքում ուղղակի պետք է այդպիսի կառավարության վզակոթին տալ եւ քշել, ոչ թե նրանից շնորհակալ լինել։ Պահանջները դրանք են՝ ռազմավարական մոտեցում եւ համակարգային ռազմավարական զարգացում, ազգի, պետականության, կենսական կարիքները բավարարելու եւ նպատակները իրագործելու համար։ Խորին շնորհակալություն հայտնել իմ գործընկերներին, պարոն Արա Պապյանին եւ պարոն Վարուժան Ավետիսյանին, որոնք բավականին մանրամասն եւ մատչելի կերպով ներկայացրեցին մեր լսարանին այն հանգուցային, այն առաջնային կետերն ու ծրագրի դույթները, որոնք մշակվել են մեր բևեռի կողմից։ Մեկ անգամ եւս շնորհակալ եմ, իսկ ձեզ հետ այսօր ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խմբի անդամ Արկադի Վարդանյանը։ Մնացեք բարով
եւ հաջողությամբ։ Ցտեսություն, միշտ նոր հանդիպում։